Իրականիս քարոզը դուր չի գալու այն մարդիկ, որ իրականում իրենց Քրիստո հոգեբոր պլատֆորմ են ստացել վերջին օրի մասին խոսելով, որ հեսա Սատանան գանի, հեսա նշաններ է դնելու, ըստեղ է նշանը, այնտեղ է նշանը։ Դուք չեք պատկերացի 80-ին ապաշխարելը։ 88-ին ինչ զարգացում եղել են, ասեն Սատանան դրա մեջն է։ Գիտեք ինչն է հետաքրիկ, քրիստոյանների մեջ որ շատ մարդիկ ճունեն գիտություն, դա նորմալ է որ գիտություն չունեն, բայց երբ որ չունեն ու չեն են ուզում իմանալ, խապկանքը գ խապ խապելը գիտե ո՞վ է խապում, ո՞վ է խապնվում, ներեցեք, ո՞վ է խապնվում, ով որ չունի գիտություն, ասո խոսքը ասում է, գիտություն չունենալու պատճառով ինք ժողովը կործանվեց։ 5G, հիմա բոլոր հերախոսների մեջ 5G կա։ Ինչու՞ է 5G-ի մասին, որ դնում են դա հակա-Քրիստոսնա վիրուսը ընդգափողելու դրա միջոցով։ Ես մասնագետներին հարցի, ի՞նչ կնո՞վա դա հնարավոր որ Եղբայր, եթե հնարավոր է, ինտերնետով սուրճ տեղափոխել կամ խորոված, ուրեմն վիրուս էլ կարելի է, ասես ça parzaspaz տեխնոլոգիայի զարգացում է, բայց գիտեք ինչն է հետաքրքիր, ողջ քրիստոնեա աշխարը դուրս եկել 5G-ի դեմ։ Դրա համար էլ գիտեք ինչ, գիտական աշխարը, ասում են քրիստոնյաները հետամնաց են ամեն ինչ դեմ պայքարում են։ Դեռ են առաջներում այդպես է եղավ, որ Ջորդանը Բրունոին սپانեցին։ Մյուսներին վառեցին, ովքեր գիտության մեջ ինչ որ գործ են անում որտեղ ինչ որ մեկը միշտ բոլորին վախացնում է Հակակրիստոսով։ Որ սա կախարդություն է, սա Հակակրիստոսն է։ Սիրելներս, մենք պետք է իմանանք ժամերը, օրերը, ժամանակները եթե հալենելով եւ ոնց է լինելով։ Հիմա մենք ապրում ենք մի դարաշրջանում, որտեղ մենք տեսնում ենք սովեր, պատերազմներ, յուր-յուր բաները։ Իհարկե, սա շատ նման է վերջին օրերին։ Որ նայում ես, ես կկարտամ հիմա, վերջին օրերի իրականում փաստերը կան։ Բայց եկեք տեսեք, դարերով եղել են սովեր, դարերով եղել են պատերազմներ, դուք ասես կូវիդը բոլորը հիվանդացան, մտածում եք, չի եղել կូវիդ, կូវիդ չի կոչվել դա։ Տարբեր ձևի հիվանդություններ են եղել, եղել է ժամանակ, որ տիֆից մահացել է, ողջ աշխարհը դեռ միտեղ են նարը եւ այդ տիֆը անցել է, շատ անգամ դες բաներ եղել է, եղել է հիվանդություններ, կրկնվում են ժամանակ առ ժամանակ կրկվում ենes բաները, բայց որպիսի, այո, շատ նմանա վերջին ժամանակներին, բայց մի քանի բան pakasում է։ Դա ոնց որ մի հատ մեքենայի նման մեքենան լինի, բայց ղեկը եւ մոտորը չլինի։ Ի՞նչ կա դեռ, որ տաճարում նստած լինի։ Ի՞նչ կա դեռ, որ ողջ աշխարհը նրան երկրպագում է եւ ասում՝ դու ես Աստված, գլոբալ ուրացում Աստուծ, եւ ընդունել ուրիշ Աստուծ, դա մենք դեռ չենք տեսնում։ ամեն լինի, Այդ ամեն ինչը իրար հետ պետքա լինի։ Այդ ամենը իրար հետ պետքա լինի։ Եվ հիմա ի՞նչ նմանա վերջին օրերը։ Գիտեք, դից antisense ինչից վախենակ։ Ա այսօր եթե պատերազմ massova բոլոր աղөтում են։ Ավելի շատ վախեցե գիտեք ինչից՝ լավ ժամանակներից։ Գիտեք, եթե քես մարտուն տան, քաղաքի կենտրոնում բնակարան շատ գումարներ որբիսի ռեստորաններում վայլի լավ մեքենա հարցածակում ինչքան ժամ աղոտի Երբ որ պատերազմա, հիշում եմ այս պատերազմի ժամանակ մենք ստեղից չեն գնում, չեն քերանում։ Եկեղեցին այստեղ օր ու գիշեր մենք աղօթքներ էինք անում։ Հիմա հայտարար ենք դժվար թե այդ մարտիկ նույն կգան աղօթքի։ Մի քանի րի կամ բայց ոչ բոլորը։ Ամենադժվար տեղը, որ կանչում էս մարտքից դաղօթքնա։ Իշխանով մենք աղօթենք, բայց վերջին օրերը դիտեք ինչին նման, տեսեք։ Մատթեոս 24:37։ Մինչև 39 խոսքը։ Եվ ինչպես նոյի օրերում էր, այնպես էլ կլինի մարդու որդու գալուստը։ Որովհետև ինչպես որ որեն ջրեղեղից առաջ եղած օրերում ուտում էին, խմում էին, կին են արնում, մարտի են գնում, ոչ էլ որ այն օրը, որ նոյը մտավ տապան եւ չգիտասին, ոչ էլ որ ջրեղեղ եղավ եւ ամենը վեր առավ, այսպես կլինի մարդու որդու գալուստը։ Տեսեք, ինչպես էր վերջի օրերը։ Ուտում էին, խմում էին, քեֆ էին անում, այսինքն բանուկոր չունեին էլ շատ զարգացած են դրանով այսօր գիտեք եթե ցավը չլինի մարդիկ ինչով են այսօր ապրում սատանան մարդկանց վերցնելու այս թմբրադեղերով այսօր նայեք տեսեք շատ զարգացած երկրներում շատ զարգացած երկրներում թմբրադեղերը արդեն ազատ վաճարկի մեջ են Դուք متածում եք այս աշխարհի իշխանները, բոլորը շատ խելացի մարդիկ են։ Մի հատ նայեք այս բոլոր զարգացած աշխարհի ղեկավարներին։ Մեծ ա, ունի, է 80%-ը կին չունի։ Ոչ էլ երեքա։ Նրանք չեն էլ հավատում ընտանիքին։ Եվ մենք շատ անգամ շատ բաներ են, նրան, շատ բաներ ենք նրանցից սпасում։ Բայց իրականում իրեններս այսօր ինչ որ մեկին թմբրադեղերով են վերցնելու որ պարզապես նստի թմբրադեղերի մեջ եւ այլ իրականում քիդը ոչ միտեղ չմստնի գիտեք ամենավախենալու մարդիկ ովքեր են մտածող մարդիկ մի քանիսը ալկոգոլի մեջ ալնելու որ եկավ տուն իր խմիչքը խմեց եւ պարզապես թուլացավ եւ նստեց մի քանիսը ուտելիքով ա վերցելու որ պարզապես ուտելիքը աղավածությունն է գրանք թե ուտեն գրանք անտեղ ուտեն գնասինք անտեղ կերանք գնասինք անտեղ կերանք եւ ֆիլմն այլով պետքա ուտեն հերոս статуսն այլով մի բան պետքա ուտեն Ուտեն, գիտեք, որտեվ շատ որ կուշտ մարդ, հոկեվոր բաների մասին երբեք չի մտածում։ Մի քանի սերական կյանքով ավերցնելու որ ուշքումիքը միայն դա է լինելու։ Մեղկով վերցնելու են մարտկանց ուղեղները, որ մարդիկ շատ զբաղված են։ Ամենավտանգավոր մարդը գիտեք ով է լինելու, ովքի ովոր իրականում սթափ է եւ մտածող է։ Եվ սուր փոկով լծված է։ Որտեւ նրանց ոչ մի բան չեն կարողանալ։ Սուր փոկով լծված մարդը նա միշտ աստուն է, լսում։ Սուրբ հոգով լծված մարդը նա կարող է իրան կանգնացնի ամեն վայրում եւ չմոտենա այդ մեղքերին եւ իրան չփխցի եւ նա մտածի այսօր ոչ աշխարհը վախենում է գիտեք ստապ մարգկացից 1 սուրբ մարգկացից 2 μαιթ չվախեցող մարգկացից 3 3 բան ովոր մայթ չի վախենում նրա դեմ ոչ ոչ չի կարող կանգնի ովոր ստապը եւ ովոր մեղքի աշխարհ չի մտնում Գիտեք մարդկության այսօր այսօր ինչ են ուզում անեն։ Մի մտածեք ճիպավորման մասին, մարդկության ուղեղը ուզում անջատ են անջատեն, որ նրանք չմտածեն։ Շատ երիտասարդներ տեսում ես գախվացության մեջ եւ խոսում ես՝ դե կյանք պետքա կարուսես բան, բայց ես մոռու՞մ բա, եմ, պետք է որ։ Իս դու մտածող ես։ Աստո խոսքը բնակվում է քո սրտի մեջ եւ դու աստո տաճարն ես։ Իրո՞ք դուք մտածում եք աստո տաճարը դեն ցեյս սատան են գողա վերցնի։ Աստված իրա տաճարի համը կանգնածալ լինելու։ Փարք Հիսուսին։ Կարդում եմ հաջորդ տեղը։ Մատթեոս Ավետարան, կը կրկնում ըհամարյա։ 24-րդ գլուխ ներեցեք։ Ես նոր Մատթեոս եկարտացի, չէ՞։ Իմը Ղուկաս Ավետարանի գրք탐 17:26-ից 29։ Եվ ինչպես եղավ Նոյի օրերում, այնպես էլ քանի մարդի որ թորերին ուտում են, խմում են, գինեն առնում, մարտի են գնում, ինչեվ այն օրը որ Նոյը մտավ տապան ջրեր egg-ը եկավ եւ ամենքին կործաց։ Նմանապեսել նմանապեսել ինչպես ղովտի օրերում եղավ, ուտում են, խմում են, առնում են, ծախում են, տնկում են, շինում են եւ այն օրը ղովտը Սոդոմից դուրս եկավ, գրակ եւ ծծում տեղած երկնքից եւ ամենքին կործրեց։ Տեսեք Նոյի օրերը, ղոֆտի օրերը շատ նման են վերջի օրերում։ Այստեղ չի ասում կամ սենս կլինի, կամ սենս կլինի, կամ պատերազմներ, ընդհանրապես ասեմ, Ձեզ պատերազմները ասում եմ տարապանքի սկիզն է։ Բայց ինչպես ղոֆտի օրերներ, ինչպես նոյի օրերներ, մարգարեն կգրի Սոդոմի մեղքը, գիտեք, ինչում կգրի, կասի հացի կշտություն, անօք հանգստություն։ Ոչ մի հոգևոր արժեքներ, ոչ մի հոգևոր կյանք։ Եթե որ այն հարցակումը գկա քեզ վրա որ հոգեորեն հավես չունես ոչ մի բանի, իմացի վերջի օրերի դේවերը հարցակվել են վրեդ։ Քո վրա հարցակվել է վերջի օրերի դේවերը, պետքա սթափվես, միոց ցոն վերցես, սես աղոթել, սես գիր կարդալ, Աստծո խոսքը կարդալ, որ այդ ազդեցությունը գնա, հավատացեք ամենասարսափելի ազդեցությունը ոչ թե ինչ որ մեղքերն են, այն ազդեցությունն է որ քեզ կանգնացնում աշխարհիկացնում է, որ ոչ կարդաս, չսնվես, ծիրոջ հետ կապ չունենաս։ Գիտեք մենք օկտագորցում ենք Այսպես մի հասկացողություն կա որը կոչվում է Wi-Fi։ Երևակայի բոլորը ունեն հեռախոսներ Ձեզ հետ, չէ՞, սմարթֆոններ ունեք։ Samsung, iPhone, Capchuni, եւ դուք դրանով գնում եք, եք ինտերնետի մեջ, ու որոնումներ եք անում, ինչ որ պլատֆորմների վրա եք լինում, social ցանցերում եք լինում։ Ես այս վերջերս նկատեցի, որի մի հեռախոսով ամենաքիչը, որ ես անում եմ, դա հեռախոսով խոսելն է։ կլնում, որտեվ ավելի շատ ինքը օգտագործումա որպես ասենք թե սոցցանցերի բան ինտերնետի միջոցով օգտագործում, ինչ որ հոտվածներից կարթուն, ինչ որ զարգացման տեղերից գնում, ինչ որ բաներս բացայտում, ինչ որ ուսումնասիրություններս կատարում եւ բոլորը դրա մեջա դու կարող ես զարգանաս, բայց հերախոսով խոսալ ամենակիչնա։ Հիմա տեսեք, դա կատարումա ինտերնետի միջոցով։ Մեկ րոպե մտածեք, մեկ վայրկյան մտածեք, եթե Wi-Fi-ը անջատեն։ Մեկ ամսով այդ հերախոսը ինչքանով akesh պետք որ դու բացի խոսալուց այլ ոչ մի բան չես կարող անել։ Միայն նկարես ու խոսաս, նկարես ու խոսաս։ Գիտեք, հեռախոսըդ կկործնի իր արժեքը հեռախոսըդ կկործնի իր ոնց որ ասած ծառայությունը կկործնի հեռախոսը։ Այդ ཐանգությունը կկործնի։ Հիմա եթե Wi-Fi-ը անջատեն, մեր Wi-Fi-ը աստուց է միացած։ Սատանան չի ուզում, քես պարզապես ոչինչ չասի, ուզում է Wi-Fi-ը դանդաղի։ Որ ավելի հասկանալի լինի ձեզ։ Ուզում ա այդ միացում անջատի, որ դու չշփվես ոչ մի բան չանես, միայն կարս ընկերոջդ խոսաս ու մեկին աչկերով նկարես։ Վերջ։ Դրանից բացի ուրիշ ոչ մի բան չես կարող, դու իմաստություն չես կարող ստանաս։ Եվ դրանալ այսօր վերջի ժամանակների դեվերը ուզում են կանգնացնել աղոտկը եւ խոսքը մեր կյանքերի միջից։ Այդ թե ինչի համար պետքա, ինչի վրա պետքա զգուշանանք եւ ինչով պետքա ավելի ուժեղ զարգանանք։ Դես էլ շարունակում եմ հիմա։ Ա մատթեոս Սավեթարան 24-րդ գլուխը Լիովին խոսում է վերջին օրերի մասին, վերջին ժամանակների մասին է խոսում մատթեոս Սավեթարան 24-րդ գլուխը։ Եվ երրորդ խոսքից կարտամ։ Եբեթ նա Զիթենան ցարի վրա նստած էր, աշակերտներն առանձին նրա մոտ եկան եւ ասեցին. «Ասիր մեզ, երբ կլինի եւ ինչ կլինի քո գալուսյան եւ աշխարհից վերջին նշանը»։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրան. «Զգուշացեք, որ մեկը ձեզ չխափի»։ Նախ եւ առաջ աշակերտները տարանջատեցին՝ Իր գալուսը, Քրիստոսի գալուսը եւ աշխարի վերջը։ Նշանները ո՞րն են նել։ Եվ Քրիստոսը մեկ առ մեկ այստեղ բացատրում է նշանները, ո՞րն են լինելու։ Որտեղ տեսեք ասված զգուշացիակ, շատերը կգան իմ անունով եւ կասեն՝ ես եմ Քրիստոսը եւ շատերին կողողորաստեն։ Նախ եւ առաջ դեռ չի ցկսը։ Քանի անգամ եկ դուք տեսել իհարկե, տեսել եք Պարոնակ Մարտիկ։ Ես երկու անգամ Քրիստոս տեսել եմ։ Չէ, իրականում։ Որ եկել ինձ ասում էին՝ ես Քրիստոս եմ։ Արաջ ներքեւի շենքում էին դեր մի տղամարդ չէ՞ս լուրջ, գալիս էր եկեղեցի։ Եվ ուզում էր հետəs հանդիպեր, ես է ժամանակ չունեի իրականում, բայց վերջը որոշեցի այդ հանդիպեմ։ Լուրջ տղամարդ էր իրականում։ Եկավ մոտնստեց մոտը զնստեց եւ ասեց. Ես քեզ սիրում եմ։ ասի ես է քեզ իղբայր նասած չի ճանաչում ինձ ի սկզբանե եկերություն տեսել եք դուք նսած քարոզ եք լսում չէ դու լուրջ չի ճանաչում մյա թե 24-ով էր եկելինք ասում եթե սա իմ սեր ե դեպի քես քոսեր ե դեպի ինձ դրա համար որոշի բացվում քես համար ես մտածում ինչի մասնանա խոսում ասի իմ սեր ասում վերջը շատ ջերկասենք ես Հիսուսն եմ սենես նրան ասաց ել քեզ պետք չի աղոթել ուրիշներին պետք է քեզ պետք չի աղոթել ինձ կզանգես քեզ ես ամեն ինչ կասեմ ուրիշներին չեմ ծածված բայց քեզ ծածում եմ որովհետեւ իմ սերը որ ունեմ դեպի քեզ այնքան ուժեղ է Գիտեքինչ ես որոշեցի, ես փորձեցի նրան այս կողմից, այս կողմից աստվածաշունչը, գիտեք չէ ժամանակ կորցեցի իհարկե, աստվածաշունչը բացացեցի ու բացատրեցի ամեն ձև որ ինքը չի կարող Քրիստոսը լինի, որ պարզապես ազատագրի մարդը, եւ նա չհասկացավ, որ նա չհավատաց, եւ նա կանգնաց ասում էր ես Հիսուսն եմ։ Ես նրան գիտեք ինչ ասացի։ Ասացի դելավ, եթե դու ինձ բացվեցիր, ես էլ քեզ կբացվեմ։ Ես էլ Հայր աստվածն եմ։ ասես ոնց ասի բاور քեզ ուղարկեցի հետեւից դեկա ասի միտեղ խոբարի ցտալ որ դու Հիսուսն ես հասմա ճիշտ այᱨից ասեր ոչ մեկինչ ասես ասի դեսար ասի սրանից հետո ինչ որ ես ասեմ տենս կանես գիտե կի արքեն նրա մար աղոթեցի նա փախավ այդ տեղից ու էլ չերևած այդ մարդ ու ես գիտեմ դա վերջի չէր ինչ որ ուրիշի մոտ էլ գնացել է կնացել, կնացել, տեստ է, օրինակ, մարդիկ շատ կան, բայց գլոբալ, որ կանգնեն ասեն, ես Հիսուսն եմ ու շատերին այդ մարդուն ոչ ոք չի հավատա։ Իրականում ես չգիտեմ ո՞վ պետք է լիներ, որ այդ մարդուն հավատա։ Իրականում ոչ ոք չի հավատա, դա երևում էր, որ տենց չի։ Բայց գիտեք այն լուրջ բանը, որ գա ու ասի, ես Հիսուսն եմ ու շատերի մոլարացնի, դեռ այդ բանը չի սկսվի։ Մենք դա չենք տեսել դեռ որտեվ շատերը կգան իմ առունով եւ կասեն. Ես Քրիստոսն եմ եւ շատերին կሞլորացնեն։ Տեսեք, ոչ թե գծի ծաղացնեն, այս պատմությունը ծիծաղացրեք, չէ՞։ Բայց այն պատմությունը մոլորացնելու է եւ շատերին կմոլորացնեն։ Նորից կգնեմ, սա քեզ չի վերաբերվում։ Դու Հիսուսից եթե չուրանաս, միշտ էլ Հիսուսի մեջ ես լինելու։ Եվրոշ շարնակվում է։ Պատերազմները եւ պատերազմների համբավներ կը լսեք։ Զգուշացեք, որ չշփոթվեք։ Տեսեք, հիմա լսում ենք պատերազմների համբավներ, չէ՞։ Ամենա զգուշ եղեք, որ չշփոթվեք, որովհետեւ ամենը պետքա լինի, բայց դեռ վերջը չէ։ Բայց դեռ վերջը չէ։ Հիմա այսօր մենք շփոթված ենք, ինչա կատարում։ Ոջթե Աստված պատերազմներա ստեղծելու, այլ Աստված գիտեր մարդկային եգոիզմը ինչքան է բարձրանալու եւ այս բաները լինելու, եւ ասմա զգուշ եղեք, սա դեռ վերջը չէ որտեղ ազգազգի վրա կլիննա եւ թակավարությունները թակավարության վրա եւ սովեր կլինեն եւ մահարը տարաժամեր եւ տեղտեղ երկրաշարժներ կլինեն։ Տեսեք, սովեր կա այս աշխարհի վրա, մահարը տարաժամ է, այսինքն յերիտասարտ մահեր, ինչքան շատ ացել է յերիտասարտ մահերը։ եւ տեղտեղ երկրաշարժներ կլինեն, բայց այս ամենը ծավերի սկիզբն է։ Այն ժամանակ ձեզ նեղության կմատնեն եւ ձեզ կսպանեն եւ իմ ունի համար Ազգերի դատված կլինեք։ Իրականում հիմա այս բանըս գրվելա։ Ամենաշատ հালাծված կրոնը գիտեք աշխարհում որնա, քրիստոնեությունը։ Յուրakan ջուրտեղ գնա եւ ասա, որ դու բուդիստ ես, ոչ մի բան չի լինի քեզ։ Ասա մուսուլման ես, քեզ ոչ մի բան չի լինի։ Գիտեք, իհարկե շատ արաբեկիշներ կան մուսուլմանական կազմակերպություններից, միևնույնն է նրանց ոչ մի բան չի լինի, բայց հենց ասես, ես հավատացյալ քրիստոնե եմ, որ աղոթում եմ ու աղավաթում աստուն այդ օրոքո խնդիրները գսկսվեն։ Եվ շատ եղեր քննադատվում են միայն հավատացյալները։ Այսօր ամենաշատ ովքեր բանում են, գիտեք, շատ տարբեր երկրներում, մուսուլմանական, միուս-մուս երկրներում երկրներ, դա հավատացյալ քրիստոնյաներն են։ Որ կարող են մարդկաց մսեն եկեղեցի եւ այրեն։ Մեր ժամանակներում։ Եվ այս ժամանակ շատերը կգայթակղեն իրարից կմատնեն իրար եւ կաթեն։ Տեսեք, միթ այսօր նշան չի։ Եթե որ մենք ինտերնետը հեղված է, կգայդ կգայդ Աս ցինք դազ գիտեմ ո՞նց են իրար աթում ո՞նց են գայթակղված իրարից ատելությունը գնալով շատանում է անգամ հավատացյալների մեջ դու ես եկեղեցու ես եմ եկեղեցու մենք բոլորս քուր իղբարներ ենք կարևոր չի ո՞ր եկեղեցու ես դու Քրիստոսի մեջ մենք բոլորս քուր իղբարներ ենք բայց այն ժամանակ շատերը կգայթակղեն եւ իրար կմատնեն եւ իրար կատեն եւ շատ սուր մարքարներ դուրս կգան եւ շատերին կմոլորացնեն եւ անօրինությունը շատանելու պատճառով շատերի սերը կսառչի Դեսեք, անորոշությունը շատ անելու պատճառով, ինչի համար է սերս արճում եւ մարդիկ էլ չեն սիրում, որովհետեւ մեծը մարդ ու ինչքան անորոշությունը շատանա, ënքան մարդ ու սերս արվելու է։ Տեր դե այսօր տվել է մեզ սիրոս սիրտ, եւ մենք ավելի սիրով պետք է լծվենք քան թե սարսափի ֆիլմերով։ Գիտեք, երբ որ ասում են, բանկը սարեսնում է իր փողերը, իր ֆինանսները, դա նշանակում է բանկը մոտակա 3 տարի չի պատրաստում իր ֆինանսները ծախսի։ Երբ որ մարդը սարածում է իր սիրտը, դա նշանակում է մոտակա 3 տարին չի պատրաստում ոչ ինքն իր։ Բայց Աստված մեզ ասել է սիրո ոգի։ Վերջի օրերի ոգին բացին նրանից, որ ճաղոթել, չկարտալ, լինելու է, ատելությունը սերմանեն։ Անկամ նույն եկերեսում կարող ես լինես եւ հանքարծակի դու սկսես ինչ որ մեկին ատել։ Գիտեք, միշտ ազգերի մեջ, որ ինչ որ մեկի 마շկի գույնը դուրը չի գալի կամ մյուս բանը գույնը դուրը չի գալի, Ամեն մեկը համարում է իրան եւ գիտեք անորությունն շատ աննարի պատճառով ինքը ավելի լավն է ինքը ավելի հասկացող է եւ ինչ որ մեկը եթե մի քիչ առաջ գնա ապելությունը բարձանում է ուրեմն ապելությունը երբ որ գալիս է ինչ որ մեկի նկատմամբ իմացեք դա աշխարհի ոգին է եւ պետք է քրիստոնյա հաղթարի այդ ոգուն եթե ուզում եք դուք վերջի օրերի դևերին հաղթարեք գիտեք ինչ հաղթարեք այդ կոմֆորտը ունեցեք խնդիր չի բայց դրատակ մի եղեք օտելիք ունեցեք, լիքը սառնարաններ ունեցեք, լավ տան կողին, լավ տուն ունեցեք, բայց դրա цаրայության տակ մի ըղեք, թող դա օգտագործվի աստոփարքի համար։ Օրտնված այն մարդ, որ տ ամեն ինչ ունի ու ጢրոճը цаրայում է։ Ամեն։ Ովոր ունի, դեր պետքա ունենա, հետո ծյուստ աստուն հավատարմությունը ունեցեք այդ ամենը եւ ጢրոճը цаրայեք։ Օրտնված ես դու, վերջին օրերի դևերի տակ ես դու, եթե դու կարթում, աղոթում, էս պարտադրում է քեզ կարթալ, աղոթել եւ չես մնում դրատակ։ Օրտնված ես դու, երբ որ ատելությունը գալիս է քեզ մոտ, լսեք, ցիրենես բոլորի մոտ կարող է կա, ինձ մոտ էլ է գալիս։ Չմտածեք այստեղ մի հատ հսկա մարդ կա ինչ որ մեխանիզմի մեջ, որ իրավիճքի գալու էt ամեն ինչը։ Գալ ամեն մեկի վրա կարող է, բայց իշխանով դու հաղթարում ես դրատակես մնում։ Ատելությունը գալիս է ամեն մեկի իրավիճակը, այս կյանքի ամեն ինչը, գիտե՞ք ո՞նց է, որ ամեն ոպեկողոս ատելություն ստարած, բայց պետք է աղոթներով հักտարես եւ չմտնես տակը եւ սիրով լծվաս լինես ամեն բնակավարներում։ Գիտե՞ք եթե սիրով եսու դու խոսանք ավելի շուտ կգանք ընդհանուր հայտարարի, քան եթե ատելությունով խոսանք։ Սատանան ուզում է, որ մոլոր ատելությունով լծվաս լինեն։ Սա ասում ասո խոսքը սա վերջի ժամանակվա հոգիներից է։ Այսինքն ոգիներից է։ Եվ շատ սուր մարկարներ կգա շատերին կմոլորացնեն եւ անորոշun շատանը անոր պատճառով շատերի սերեք սարճի։ Բայց ո՞վ որ ոչ մի չևեր շամփերի, ասա ես ըն մարկնեմ, որ ոչ մի չևեր շամփերեմ։ Գիտեի քամփերը ոնց է լինելու, ես ձեզ ասեմ, քեշեն կապելու, մտրակեն, բանտում պահեն որ պիսի դու ամփերես, ոչ, պարզապես քո աթորի վրա նստած, կարող ես սա ամեն ինչը տրվես։ Կարող ես վաթը չդառնաս։ Սիրով լծված լինես կարդաց ու աղոթել շատ բան պետք է այդ ժամանակ վերջի ժամանակա ողքիները քեզ չեն մոտենա ամեն քեզ վրա դրված է tirosh նշանը դու ասո զավակնես շարնակում եմ բայց ով որ միջևեր շամփերի ենակը փրկվի եւ արկայության այս ավետարանը բոլոր դիեզերքում կկարող զվի ամեն հեթանոսների վկայություն լինելու համար եւ այն ժամանակ կգա վերջը ուրեմն տեսեք նախեվ առաջ ես կարծացի տեղ էր որ կգա շատված ժամանակներ պատերազմներ ապտելություն սերը կգնա եւ այստեղ մենք ման են գալի մենք որտեղ ենք այստեղ ուրեմն այստեղ աստված մեզ հասցեն է լասուն որտեղ պետք է լենք մենք ինչով մենք պետք է զբաղված լենք տեսեք մի քանիսը զբաղված են շատակերությունով մի քանիսը զբաղված են մյուս բաներով մի քանիսը զբաղված են կռիվներով պատերազմներով մի քանիսը ապտելությունով մի քանիսը սովերով հիմա ասեն աստված տայ սա քո հասցեն վերջին օրերում որտեղ դու պետք է լինես ᱟᱥᱮ ց այդ միасին իմ հասցեն։ Կարդում եմ քո ասեմ որտեղ ասա։ Ուրեմն դու բնակվում ես, եթե վերցնենք գիտեք ինչ, Մատթեոս ավետարանի 24-րդ գլուխը ամբողջությամբ, քո ասեն գտնվում է 13-րդ խոսքում։ Որտեղ դու պետք է լինես։ Բայց ով որ ոչ վերջ համբերի, իննա կփրկվի եւ արկոյցան այս ավետարանը բոլոր տիեզերքում կհարозվի ամեն հետանոցների վկայություն լինելու համար եւ այն ժամանակ կգա վերջը։ Ուրեմն ոչ ավետարանը բոլոր տիեզերքում չի կարոսվի, դեռ վերջը չի գալու։ Շատ ազգեր կան, դեռ Ավետարանը չեն լսել։ Ուրը մեր աշխատանքը ոչ թե նրանում է, որ նստած վախենանք, որ Հակակրիստոսը գալու է շուտով, այս ի՞նչ է լինելու մեր վերջը։ Ոչ, քո աշխատանքը կամ քեզ վրա այսա 666-ը չիը դնելու, այն տեսնենք ինչ ալնելու։ Քո աշխատանքը նրա մեջ է, ճա, որ չվախենաս մեկ, սпасես Հիսուսին, քո փեսացուն երկուս, աղօթքին խոսքի մեջ ունես 3 Ատելությունով չլսվես, 4։ Քո սիրտը բաց լինի սիրո համար, եւ դու պատրաստ լինես ጢրոջը երկրպագելու, որովհետեւ շատերը չեն գալիս երկրպագության։ Գիտե՞ք այն, ամեն ժամանակ, երբ որ դու երկրպագում ես աստուն, դա նշան է, որ դու չես երկրպագում Սատանային։ Մեկ անգամ մի հավատացալ տղայի դեպի խոսում է, ասում է, գիտես ինչ կա, Ժամանակ եկել է որ եկեղեցիկաս ինչու՞ չես գալի։ Ասում եմ թե հավատում ես, էլի սրտում ես, ասում եմ վերջին անգամ եթե ես երկրրպագել ծիրոջը։ Դու ասում ես ո՞նց երկրրպագել։ Ասում եմ պարզապես կանգնի ու սրտանց երկրրպագեր, որ իրան նմանը չկա, որ իրան սիրում ես, աղոթել ես կամ բան, դեր ասում ես չես այսպես բանեց մի քիչ հեռու բանեմ։ Չկա քրիստոնություն առանց երկրրպագության։ Մենք պետք է երկրրպագենք ծիրոջը։ Եվ վերջինը բոլորը զինված պետքա լինեն, գիտեք ինչով, ավետարանի խարոշցնով։ Ամեն։ Ես հիմա մի հատ խարոշ եմ գրում, գիտեք ոչ ա կոչում։ Օրակելությունն ու պատկանելության մասին։ Գիտեք, եթե որ մարդ չգիտի իր օրակելությունը կըրվում ա պատկանելության համար։ Ես ես եկերեցում, ես ես եկերեցում, ես պատկանում եմ չի խմբին, ես ես խմբին, ովա ճիշտ։ Գիտեք պատճառը որն է, որ այդ քրիստոնյաները չգիտեն իրենց առակելությունը։ Երբ որ իմանան առակելությունը, երբեք ոչ մեկ ոչ մեկ է չի կրվի։ Սիլներես Մենք պետք է հասկանանք, որ մեր կոչումն է Ավետարանը քարոզել ամբողջ աշխարհի մեջ։ Մեկը ասի, «Ահա Քրիստոսը գալիս է, ես մեկը գալիս է, ես մեկը գալիս է»։ Դու կասես, «Լսի, ինձ վրա արդեն նշանը խփած է, ես Սոզավակ եմ, չեմ պատկերացնում նրան երկրպագեմ, միապել գործ ունեմ Հիսուսի Ավետարանը քարոզեմ, ուն կգա կգնանք իրար հետ»։ Փառք Հիսուսին։ Չվախենակ ոչ մի բանից։ Եարք այսօր վերջի տեղ այսօր կարդամ, հետո վաղ արդեն կշարնակենք։ Մաթեոս Սավեթարան 24-րդ 24-րդ գրուխ 24, 29-րդ խոսքից մինչև 31-ը։ Եվ շուտով այն նեղությունների օրերից հետո Արեգակը գխավարի եւ Լուսինը լույսը չի տա, տեսեք, Արեգակը դեռ չի խավարի, չէ՞։ Լուսինները լույսը չի կործրի։ Եվ շուտով այն նեղության օրերից հետո Արեգակը կխավարի եւ Լուսինը լույսը չի տա։ Եվ աստղերը երկնքից վայր կնգնեն, եւ երկնքի զորությունները կշարժվեն։ Այն ժամանակ, երբ ամարտի ворթու նշանը, երկնքումը, եւ այն ժամանակ կոծ կանեն երկրի բոլոր ազգերը, կտեսնեն մարտու ворթուն գալիս երկնքի ամպերի վրա զորությունով եւ շատ փարկով, շատ փարկով։ Եվ նա կուղարկի իր հրեշտակների մեծազան փողով Եվ նրանք կժողովեն, նրան ընտրվածներին 4 հողմիցը երկնքի ծայրերից ոչ միև նրա մյուս ծայրերը։ Գիտեք, Աստված ինչոյ է գալու մեզ հավաքելու համար։ Հիմա լսեք Քրիստոսի գալուստը ոնց է։ Լսեք, որ իրոք հասկանա Քրիստոսի գալուստը, չեք ողանա Սատանայի գալուստից։ Ուրեմն Սատանան գալիս է խլուրդի նման, sense ոցի նման, խապելով, կպնելով, արիմ նշանը ընդունի, բայց տեսեք ոնց է Հիսուսը գալի չվախենակ ոչ մի սատանական բաներից նա ձեզ վրա իշխանություն չունի աստվածի իշխանությունն է տվել ձեզ եւ դուք ունեք իշխանություն Աստուծո կողմից տված դուք Աստծո զավակներ եք ոչ մի ճիպավորումից չվախենաք սինես քեզ վրա արդեն ճակատիտ վրա նշանա դրված որ դու Աստծո զավակ ես Երկրպագի աստուն եւ ավետարանը քարոզի եւ վերջին ժամանակaat դեվերը ելքես վրա չեն գա։ Հավատացեք, սա ես չեմ ասում, սա աստո է, աստո խոսքը։ Չվախենակ ոչ մեռնելուս, ոչ սովից, ոչ մի բանից, ունես հզոր Աստված, որ ամեն ժամանակ կպահպանի քեզ, կկերակրի քեզ։ Եվ հավատացյալների վերջին հարցին ո՞նց ուզում պատասխանեմ։ Այսօր Կա՛յլը պարաբասյան խոմածնեք այստեղ։ Բա որ վերջի ժամանակներում գրվածա, ոչ կարելի է αρնել, ծախել, բա ի՞նչ են գտելու։ Իսրայել ժողովտը հանապատում քանի կոպեկ էր տալու ուտելիկ ունենալու համար։ 0 կոպեկ։ Ինչ մտածում եք այդ աստվածքենթանի դի։ Բայց ես կասեմ ձեզ, տրամաբանական նույնպես կասեմ ձեզ։ Սե՛ս ուտելիկի մասին մտածեք, շուտով գալուա ժամանակը սովոր լինելու են դեր աստնելու ժամանակ, են ժամանակներ գալուա ժամանակ գիտեք ինչ ալնել ուտելիքը զրիա լինելու այնքան զրիջիլն է բայց շատ այժանը ամեն մեկ ուտելիք ունենալու ուտելիքը խնդիր չունելու ավելի շատ ուրիշ բաների մասին մտածեք ուրիշ բաների մասին ավելի շատ մտածեք իմացեք սատանան հակաքրիստոս է ինքը մեծ հումանիստ է լինելու շատ մեծ ոմանից որ մարդիկ պետքա կերակրված լինեն, բոլորը պետքա ասեն, բայց առանց աստու կյանք, սեր առանց աստու, կյանք առանց աստու, գիտեք սեր առանց աստուի ի՞նչ է նշանակում՝ պարզապես բացություն։ Գիտեք ի՞նչ է նշանակում հաճույքներ առանց աստու։ Գիտեք դմրադեղեր, ալկոհոլ, տարբեր բաներ։ Դուք ինչ գիտեք ի՞նչ է նշանակում կյանք առանց աստու։ Պարզապես հոգևոր կյանքից կտրված մի հատ ֆիզիկական կյանքում խապկանքներով ապրելու, որը մտածես ամեն ինչ լավա։ Wi-Fi-ը չանջատես։ Ո՞վ չվախենաս ոչ մի բանից։ Գիտեք այսօր ինտերնետը կերեգվի, կասեն Հակակրիստոսը գալի, էսը գալի, նորից է թեմա լինելու, ա, միշտ է եղել է այդ թեման, բայց դու իմանսի հաստat, որ քեզ վրա նշանը դրված, որ դու աստու զավակ ես։ Ոչ մի բան չարբան քեզ չի մոտենա քո բնակարանին։ Դու աստու եթես, ինչեվ դու երկրպագությունը չփոխես, իրականում Սատանան ինձ իր նշանը քեզ վրա չի դնի։ Հետևից էդ կամ ինչ որ խապկանքով, ինչ որ սրսկի կամ մի բան այդպիսի բան չի լինելու։ Ես անգամ ասեցի, կովիդի համար գիտեք, որ գնում արդեն վակսինացիա փորձում։ Դա մարդու կորսն է, դա եկեղեցական կորս չի։ Դուք ասեցի, իսկ ինչա կարծում, վակտինավորվելը ճիշտ է, ցողալ է։ Ես չգիտեմ։ Ինքս իրոք չգիտեմ, դա փորձարություն ա դեր, կարող է վտանգավոր լինի, կարողը վտանգավոր չլինի, բայց դա եկեղեցին չի որ, դա մարդնա որոշում, որտեղ այդտեղ ոչ մի հոգեվոր բան չկա, կարող առողջությանը վ Ես ասում աստվածաշնչով ձեզ։ Ոչ մի QR կոդ չկա հոգեվոր հետ կապ, ոչ մի կապ չկա։ Դա ֆիզիկական աշխարհի մեջ է։ Եթե դու քո սիրտը չես վաճառես սատանային, դու երկրպագում ես Հիսուսին ու պաշտում ես Հիսուսին, իմացի, տiroch հոգին քեզ վրա է, դու աստոճ տար ես եւ տiroch նշանը քո ճակատինը խփած է, է ղպացա, որ դու աստոզ ավակ ես։ Եվ Երբ որ հիսուսը գ까 ասում է հրեշտակներին ուղարկես որ բոլորին հավաքի բոլորին հավաքի այդ հավաքվածներից մեջ դու ես լինելու հավատա դու արթարացված ես Քրիստոսի արյունով դու փրկված ես Քրիստոսի արյունով դու ունես Քրիստոսի արյունը որպես նշան եւ երկինքես գնում Քրիստոսի արյունով հիմա վերջի բանը ասեմ այս վերջশেষ rayonներում դրա մասին ես խոսում գիտեք ինչ որ դժողքի դռները ձեզ համար փակվելու է Ամենա միտեղը որ իրականում ես չի ընդունել դա դժոխքի դռները։ Գիտեք ինչու, որովհետև Քրիստոսի արյունը նա չի կարող ընդունել։ Իսկ գիտեք երկնքի դռները ո՞նց է բացվելու ձեզ համար։ Գիտեք ինչու, որովհետև Քրիստոսի արյան համար բացվում է երկնքի դռները։ Իսկ ում վրա, Քրիստոսի արյուննա։ Որտե՞մ մենք, մոլորես լավն ենք մեզանով, մենք լավն ենք, որովհետև Քրիստոսի արյունը մեզ վրա է հիմա սատանան սարսափում է քրիստոսի արյունից։ Հենց դեսնում ասում է՝ հասկացա, գիտեմ, գիտեմ, հիշում եմ սարսափակ քրիստոսի արյունից։ កախարդությունները սարսափեն քրիստոսի արյունից։ Դեվերը, որ հարցակում են քեզ վրա, արյունից սարսափում են։ Ինպես որ իմացի, հավատա եւ ամեն ինչը վերանա, որ քրիստոսի արյունը զորավոր քեզ վրա է, փրկարար քրիստոսի արյունը եւ չվախենաս ոչ մի վերջին ժամանակներից։ Եթե գազանը միայն նշան ունի, ապա Քրիստոսը իր ալյունը տվեց մեզ համար։ Փառք Հիսուսին ցելներես։ Ամեն հալելույա։ Եկեք բոլորս ոդքի կանգնենք։ Իհարկե, երբ որ մենք խոսում ենք վերջին օրերի մասին, ես ވާղը մի քիչ ավելի շատ մենք խոսենք վերջին օրերի մասին։ Շատերը մտածում են, որ հեսա գիտեք ինչ, վախենալու ենք այստեղ, սпасելու ենք եթե բա մեր վերջը գալու Все всес мяс բաները, բայց ու Թագավորների զավակն ես, Թագավորի զավակն ես։ Տերերի Տերը քո Աստված ա։ Ես այսօր կառուցել եմ աստուխոսը վերջին օրերի մասին, ոչ թե որ պեսի վախացնեմ, այլ ազատագրեմ։ Տերը ազատագրումա ինձ ամեն մեքին եւ տարիսա զորություն։ Ամեն։